Բարև բոլորին, նախորդ երկու վիդեոդասերում մենք ծանոթացանք Flexbox-ի հետ, իսկ այս վիդեոդասերի ընթացքում մենք ծանոթանանք Display Grid-ի հետ։ Ինչպես Flex-ը, այնպես էլ Grid-ը մեզ հնարավորություն են տալիս կայքերը պատրաստել հեշտ և ավելի արագ եղանակով։ Երկուսն էլ կարելի է օգտագործել կայքում, սակայն մինչ այդ եկեք հասկանանք ինչով է տարբերվում Grid-ը Flex-ից։ Եթե հիշում եք, Flexbox-ով բլոկները կարողանում ենք դասավել և հորիզոնական և ուղղահայաց ուղղությամբ։ Սակայն ի տարբերություն Grid-ի, Flex-ը չի կարողանում միաժամանակ աշխատել այդ երկու ուղղությամբ։ Բացի այս առավելությունից, Grid-ը ունի ևս մի քանի այլ հավելումներ, որոնց հետ մենք կցանկանանք այս վիդեոդասերի ընթացքում։ Դե ինչ, անցնենք արդեն առաջ և կիրառենք արդեն Grid-ը պրակտիկորեն։ Առաջնային, եկեք կառուցենք մեր HTML դոկումենտը, տեսնենք մեր բլոկները, տեսնենք ծնող բլոկը, ծնող բլոկի մեջ տեսնենք ևս մի քանի բլոկ էլեմենտներ, նախնական բերեք տեսնենք 6 բլոկներ, grid class-ով, այնուհետև կարող ենք ավելացնել և պակասեցնել, եթե դրա կարիքը իհարկե լինի, համարակալենք մեր բլոկները, ինչի համար համարակալենք, հետագայում որ տեղափոխություններ անենք բլոկների, հասկանանք, որ բլոկը որտեղ տեղափոխվի։ Մի քանի ֆայլներ տանք, առաջնային եթե զրոյացնենք բրաուզերի տված ֆայլները, և մի քանի ֆայլներ տանք արդեն մեր բլոկներին, որպեսզի մի քիչ գեղեցիկ լինի։ Տեսնենք մեր grid class-ը, տանք padding, 15 pixel, և տանք border, որպեսի սամանները երևան։ Տեսնենք կարելի background color-ը հենց այս գույնը։ Տեսնենք մենք արդեն ստացանք visual որևէ տեսք, եկեք հիմա արդեն աշխատենք display grid-ի հետ, հասկանանք ինչ գործողություններ կա նրա մեջ։ Grid-ը, ինչպես նաև Flex-ը, առաջնային աշխատում է ծնող էլեմենտի հետ, այսինքն երբ որ մենք ունենանք մեր բլոկները դիսավորենք, այս ամբողջ բլոկները, պետք է աշխատենք նրանց ծնողի հետ։ Վերցնենք parent-ը, և միացնենք display grid-ը։ Grid-ը արդեն միացած է և կարող ենք արդեն աշխատել և ծանոթանալ հետագա կանոններին։ Ինչպես տեսաք, ոչ մի փոփոխություն դեռ չեղավ, եթե հիշում եք, երբ որ մենք Flex-ն ենք միացնում, ավտոմատ մեր բլոկները դասավորվում են իրար կողքից, սակայն grid-ը աշխատում է հետևյալ եղանակով, և կողային և ծյուների հետ պետք է կանոնները արդեն առանձին գրել, բայց display grid կանոնը դա արդեն պարտադիր է, քանի որ եթե սա չլինի, մեր մնացած կանոնները չեն աշխատի։ Առաջին և կարևոր կանոններից մեկը, որ մենք ծանոթանանք, դա Grid Template Columns կանոնն է։ Ինչ անում այս կանոնը, այս կանոնը մեր բլոկները բաժանում է սյուների քանակի, և սյուների լայնությունը նույնպես որոշում ենք մենք։ Ենթադրենք, եթե ես այստեղ ունեմ 250 pixel, մեր առաջին սյան լայնությունը կլինի 250 pixel։ Եթե ես ուզենամ ևս մեկ սյուն ավելացնեմ, կարող եմ արդեն ստեղծել մյուս սյունը և իրեն տալ որոշակի լայնություն, ենթադրենք երկրորդ սյունը թող ունենա 300 pixel լայնություն, ահա այսպես, և այդպես շարունակ կարող ենք սյուներ ավելացնել, թող այդ մեկը լինի 150 pixel, և այս մեկը ենթադրենք լինի 400 pixel։ Տեսեք, մենք արդեն ունեցանք 4 սյուն, սա 1, սա 2, սա 3, սա 4, և ամեն սյուն ունի իր լայնությունը, որը մենք արդեն այստեղ տվել ենք կանոնի մեջ։ Բացի pixel-ից կարող ենք աշխատել նաև այլ կանոններով, հիմա ծանոթանանք այդ կանոնների հետ, մյուս կանոնը դա դրենք auto կանոնն է, auto կանոնը աշխատում է էկրանի չափի հետ, ենթադրենք այստեղ ես ավելացնեմ ևս մեկ auto, մենք արդեն ունենանք երկու սյուն, որը հավասար բաժանված կլինի մեր էկրանի միջին։ Եթե ավելացնեմ ևս մեկ auto և ևս մեկ auto, արդեն ունենամ 4 հավասար սյուներ, բաժանված մեր էկրանի միջով, և այդ սյուները ավտոմատ ադապտիվ են և ճկվում են, երբ որ մենք փոքրացնում ենք մեր էկրանը։
Իսկ ալգորիթմ փիքսելների, որոնք փիքսված են, այդ փիքսելները չեն գտնվում։ Հիմա եթե գտնենք, ահա, տեսեք, այդ փիքսելները արդեն չեն գտնվում։ Կա նաև ևս մեկ չափան միավոր, այդ չափան միավորը ֆրակցիան է, մաթեմատիկայից ասում եմ դրա մասը պետք է ճանաչ լինի այդ չափան միավորը, գրենք այդ չափան միավորը, գրվում է այսպես, f-ը, չափան միավորը որոշելու համար մենք պետք է որոշենք այն թվերով, ենթադրենք առաջին սյան չափը, երբ որ ես գրեմ, մեկ f-ը, եթե տեսնենք, մեր առաջին սյունը զբաղեցել է արդեն ամբողջ էկրանի լայնությամբ, այսինքն ֆրակցիան նույնպես աշխատում է էկրանի հետ համաչափ, ենթադրենք երկրորդ սյան չափը որոշենք, երկրորդ սյան չափը թող լինի երկու ֆրակցիա, ահա տեսեք, երկրորդ սյունը ի տարբերություն առաջին սյան 1 է, եւ այսպես շարունակ, երրորդ սյուն 3 է, եւ չորրորդ սյուն 4 է։ Այստեղ եթե շատացնենք արդեն թվերը, արդեն իրենց լայնությունը սյուների կշատանի։ Սա էլ իր հերթին ևս մեկ չափան միավոր, դուք արդեն կորոշեք, թե որն է ձեր համար ավելի նպատակահարմար և տվյալ բլոկը կառուցելու համար, որը ավելի ճիշտ կլինի օգտագործել։ Ասենք առաջ, ես հիմա արդեն սկսենք աշխատել տողերի հետ, տողերի հետ աշխատելու համար մենք պետք է գրենք մեր հետևյալ կանոնը grid template row։ Հիմա տեսեք, երբ որ մենք արդեն ստացանք սյուները, սյուների լայնությունները եւ որոշեցինք սյուների քանակը, հիմա կարող ենք նաեւ աշխատել տողերի բարձրության հետ եւ տողերի քանակի հետ։ Այստեղ եթե մենք նայենք, մենք ընդհանրապես ունենք 2 տող, սա առաջին տող, սա երկրորդ տող եւ ունենք 1 2 3 4 սյուն։ Եկեք այստեղ դարձան երեքյուն և ունենանք 2 տող։ Հիմա եթե ես այստեղ տողին տամ արդեն չափեր, ենթադրենք առաջի տողը լինի 250 պիքսել, տեսեք առաջի տողի բարձրությունը 250 պիքսել, առաջի տողի height-ը 250 պիքսել է, երկրորդ տողին տամ ենթադրենք տամ 60 պիքսել, ահա տեսեք, մի քիչ չափսերը մեծ ասեմ, 160 պիքսել, ահա այսպես։ Այս պատկերը մենք արդեն ստացանք, եթե ավելի մանրամասն նայենք մեր կոդը, ահա, մենք ունենք այստեղ 3 սյուն, սա առաջի սյունը, սա երկրորդ սյունը և սա երրորդ սյունը արդեն, ամեն սյուն ունի իր լայնությունը, որը դուք այստեղ տեսնում եք, առաջի սյուն 5f-ը, երկրորդ սյուն 2f-ը և երրորդ սյուն 3f-ը, ինչպես նաև ունենք row-ներ, row-ները դա մեր տողերն են, սա առաջի տող և սա երկրորդ տող, առաջի և երկրորդ տողի համար սահմանված բարձրություններն են, եկեք մենք երրորդ տող նույնպես ավելացնենք, այստեղ երրորդ տողը ավելացնելուց մենք տեսնենք, որ ինքը վերցրեց իր default height-ը, մենք այստեղ height չենք տվել, եթե մենք height տանք, ենթադրենք 150 pixel, արդեն երրորդ տողի համար սահմանված բարձրությունը կվերցնի, շարունակենք և անցնենք արդեն մյուս կանոնին, մյուս կանոնը մեզ թույլ է տալիս մեր բլոկների միջև տարածություն առանձնացնել և տարածություն սահմանել բլոկների երկարության և լայնության միջև, այդ կանոնը մեզ հնարավորություն է տալիս մեր ստեղծած բլոկների միջև ստեղծել որոշակի հեռավորություն, իհարկե այդ ամենը կարող ենք նաև առանց գրիդի անել, առանց գրիդի այդ կանոնի, խոսքը մարջինի կամ փադինգի մասին է, ենթադրենք 35 պիքսել, տեսնենք, որ մեր բլոկները տարանջատվեցին իրարից, բայց երբ որ մենք կիրառում ենք գրիդը, ցանկալի է գրիդի համար ստեղծել և կիրառել իր համար հատուկ ստեղծված կանոնը, այդ կանոնը grid row gap-ն է, grid row gap-ը տարածություն է ստեղծում հորիզոնական ուղղությամբ, այսինքն մեր բլոկները տարանջատում է հորիզոնական ուղղությամբ, երբ որ ես այստեղ տամ որոշակի պիքսել, ենթադրենք 35 պիքսել, կտեսնենք, որ մեր բլոկները իրարից արդեն տարանջատվեցին, կա նաև իհարկե, երբ որ սյուներն ենք մենք իրարից տարանջատում, դա արդեն grid column gap-ն է, ահա, թող սա լինի 30 պիքսել, ահա տեսեք, արդեն մեր բլոկները տարանջատվեցին և
հորիզոնական ուղղությամբ և ուղղահայաց ուղղությամբ։ Այս կոդը մենք կարող ենք կրճատել, այսպես ուղղակի գրելով grid gap և 35 pixel, բոլոր կողմերից կտեսնենք, որ մեր բլոկները տարանջատվել են 35 pixel։ Իհարկե կարող ենք տարբեր չափեր տալ, այս մեկը թող ունի 20 pixel։ Եթե նկատեցիք, երբ որ սյուներն է տարանջատում, այստեղ արդեն վերաբերում է 20 pixel-ին, երբ որ տարանջատում է արդեն տողերը, արդեն 35 pixel է։ Հիմա եկենք ավելի պարզաբանենք այս ամենը, եկեք այստեղ ես միացնեմ ծրագիրը և նկարենք, թե ոնց է աշխատում grid-ը։ Երբ որ մենք օգտագործում ենք grid template columns կանոնը, այն մեր բլոկները բաժանում է սյուների։ Եկեք ես նկարեմ սյուները, սա առաջի սյուն, սա երկրորդ սյուն և սա արդեն երրորդ սյուն։ Երբ որ մենք օգտագործում ենք արդեն grid template rows, արդեն սա վերադրվում է տողերին, սա առաջին տող, սա արդեն երկրորդ տող և սա արդեն երրորդ տող։ Ինչպես տեսաք, grid-ը միանգամից կարողանում է աշխատել և հորիզոնական ուղղությամբ, և ուղղահայաց ուղղությամբ, ինչը չէր կարողանում արդեն անել flex-ը։ Grid-ը շատ լավ հնարավորություններ է մեզ տալիս կայքերը ստեղծել ավելի ադապտիվ և ավելի արագ, բլոկները դասավորել ըստ մեր ուզած ցանկության։ Հուսով եմ ձեր համար այսքանը պարզ էր, մենք կհանդիպենք արդեն հաջորդ վիդեոդասին, մի շնորհ հանդիպում, ցտեսություն։